Պատրաստեր երկու մեկուկես տարի առաջ, բայց մենք ուշացանք պատճառը մեր մայստրոն Սեբո Աբկարյանը վատառողջ եղավ եւ անգևերջը այս աշխակը ստիպեցավ ցկել եւ հեռանալ։ Վստահ եմ, որ հիմա ինքը մեզ հետ միասին ուրախ է։ Հարաճիգայի մեր համերտներուն համար նոր մայստրոն արդեն նոր ծրագիրով կաշխատի գոր, բայց ինչպես գիտեք, ժամանակադար է գազմագերբելը, Կոհարի գիտեք մասշտաբը ինչպես է, մեծ է։ Բայց աշխատին կոր այս վագանից չունենք ոչ մեկ բան, այսովա արիտը այն էր, որ նախ DVD presentation-ը լա ներկայացումը եւ մայստրոյին, նոր մայստրոյին անունը եւ անձը ծանոթացնենք հանրույթին։ Արամե Հայկո, տարիներ առաջ Կոհար Սիմֆոնիկ նվագախումբը հենց այդ հեքիաթը բերեց մեր գեղեցիկ Երևան, եւ մենք հիշում ենք, թե ինչպես անձրև էր, բայց ամբողջ ժողովուրդը նստած էր, եւ երևի թե ամենաաննախադեպ համերգներ, որ տեղի ունեցավ, եւ մենք մինչեւ հիմա սրտատրոպ սպասում ենք Կոհարի հետ եւս մեկ համագործակցություն, այնպես որ թեկուզ Կոհարի անդամները մեզ բարև փոխանցեին, դա մեր համար շատ թանկ կլիներ, էլ չեմ ասում, որ ես ամեն ինչի համար, որը տեղա գտնելու մեր տանը։ Այստեղ մենք հանդիպում ենք եւ ժողովրդական երաժշտությանը իր մաքուր վիճակում, հանդիպում ենք ժողովրդական երաժշտությանը մշակված տարբերակով, հանդիպում ենք այստեղ հայ կոմպոզիտորների ստեղծագործությունը, հանդիպում ենք համաշխարհային երաժշտության նմուշների, եւ երևի թե սա այն բնագավառն է, որ կարելի ասել նորություն կարելի է համարել մեր երաժշտական կյանքում, որ մեկ խմբի միջոցով ընդգրկվում է համարյա թե անընդգրկելին եւ ներկայացվում է բոլորը բարձր մակարդակով։ Ես պատիվ եմ ունեցել մի քանի ստեղծագործություններով գործիքավորումներ անել, իմ ստեղծագործությունը պես ներկայացնել, եւ դա ինձ համար շատ հիշվող եւ շատ անհրաժեշտ բան էր։